Swift, Roulette, Vivaro, խաղացեք հաճույքի համար։ Հարգելի կառավարության անդամներ, գործընկերներ, հրավիրվածներ։ Այսօր մենք հրավիրել ենք կառավարության նիստ, Սանդրանիկ նիստն է, իհարկե մինչ այդ մենք ունեցել ենք կառավարության որոշումներ, ընթացակարգը թույլ է տվել ծանոթացման եղանակով իրականացնել, բայց այսօրվա նիստը, հատուկ առաջին Անդրանիկ նիստը հրավիրել եմ քննարկելու Արցախի Հանրապետության 2020 թվականի պետական բյուջեի մասին օրենքով փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագծի տարբերակը։ Ավարտվել է ընտրությունները, կազմվել է նախագահի ծրագիր, որի հիմքում եղել է Ազատ Հայնիկ ԿՄԴ կուսակցությունների դաշինքի և Միասնություն կուսակցության հոշագրի հիման վրա ձևավորված նախագահի ծրագիրը, և այդ ծրագիրը պահանջում էր փոփոխություններ կատարել պետական բյուջեի օրենքում և այն համապատասխանեցնել նախագահի ծրագրին։ Օրակարգում մեկ հարց է, բայց իհարկե նաև կքննարկենք տարբեր այլ մեր երկրի մտահոգող խնդիրներ։ Խնդրեմ, պարոն Բաղդասարյան, ներկայացրեք։ Մեծարգո պարոն նախագահ, կառավարության հարգելի անդամներ, գործընկերներ։ Կառավարության նիստի քննարկման ներկայացում Արցախի Հանրապետության 2020 թվականի պետական բյուջեի մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին Արցախի Հանրապետության օրենքի նախագիծը, որը մշակվել է ի կատարումն Արցախի Հանրապետության նախագահի 2020-2025 թվականների ծրագրի մի շարք դրույթների, մասնավորապես ոռոգման ժամանակակից համակարգերի ներդրման, ոռոգման ցանցի ընդլայնման ու կառավարման արդյունավետության բարձրացման բնագավառում առաջարկվում է Արցախի Հանրապետության հյուսիսարևելյան հողերի ոռոգումը թարթարի հոսքով ծրագրի իրականացման նպատակով 2020 թվականի համար ջրամբարների, ջրանցքների, ջրատարների վերանորոգում, վերականգնում և պահպանում ծախսային ծրագիրը ավելացնել 2.5 միլիարդ դրամով։ Արտեզյան ջրհորների կառուցման ու ջրախոնավայրական տեխնոլոգիաների ցանցի ընդլայնման նպատակով գյուղատնտեսական միջոցառումների իրականացման ծրագրեր ծախսային ծրագիրը ավելացնել 1.5 միլիարդ դրամով։ 2020 թվականի սեպտեմբերի 1-ից առողջապահության ոլորտի աշխատողների աշխատավարձերի բարձրացման, հեմոդիալիզի և անգիոգրաֆիայի ծառայությունների ընդլայնման, ինչպես նաև անպտղության բուժման կազմակերպման նպատակով առողջապահության բաժինը առաջարկում է ավելացնել 400 միլիոն դրամով։ Դրանից բացի, արդեն 2020 թվականին առողջապահության ծրագրերի իրականացման համար նախատեսված գումարների շրջանակներում կիրականացվեն հայրենական մեծ պատերազմի մասնակիցների ու նրանց հավասարեցված ու Արցախի Հանրապետությունում հաշվառված, Արցախի Հանրապետության պաշտպանության ժամանակ մարտական գործողությունների մասնակցած անձանց սրտի վիրահատությունների անվճար կազմակերպումը։ Անվճար բարձրագույն և միջին մասնագիտական կրթության ներդրման համար կրթություն բաժինը ուսումնական հաստատություններում սովորող ուսանողներին տրվող փոխհատուցում ծրագիրը առաջարկում է ավելացնել 200 միլիոն դրամով։ Համայնքներում ենթակառուցվածքների զարգացման և բարելավման, գյուղական բնակֆոնդի նորոգման հնարավորությունների ընդլայնման բնագավառում, գյուղերի ճանապարհների սալապատման աշխատանքների, համայնքներին, բնակիչներին շինանյութերի տրամադրման ծավալների ավելացման նպատակով, ընթացիկ նորոգման, բարեկարգման և կոմունալ տնտեսության գծով Արցախի Հանրապետության շրջանների կարողությունների զարգացման ծախսային ծրագիրը առաջարկում է ավելացնել 710 միլիոն դրամով։ Արցախի Հանրապետության չգազիֆիկացված համայնքներում բնակիչների կողմից սպառվող էլեկտրոէներգիայի սակագնի որոշ մասի սուբսիդավորման նպատակով բնակչության կողմից սպառվող էլեկտրաէներգիայի ծախսերի որոշ մասի սուբսիդավորում ծախսային ծրագիրը
առաջարկում է ավելացնել 100 միլիոն դրամով։ Արցախի հանրապետության կառավարության առջև դրված առաջնային եւ ռազմավարական նշանակություն ունեցող մի շարք օբյեկտների կառուցման եւ վերանորոգման աշխատանքների իրականացման նպատակով կապիտալ ներդրումներ ծախսային ծրագիրը առաջարկում է ավելացնել 5.5 միլիարդ դրամով։ Հիմնականում COVID-19 համավարակի տարածման կանխարգելման աշխատանքների, համավարակի հատարման ուղղված առողջապահական միջոցառումների եւ համավարակի հետևանքների չեզոքացման ուղղված միջոցառումների իրականացման անհրաժեշտությամբ պայմանավորված պետական բյուջեի պահոստային ֆոնդը առաջարկում է ավելացնել 2 միլիարդ 900 միլիոն դրամով։ Այսպիսով, Արցախի հանրապետության 2020 թվականի պետական բյուջեի ծախսերը նախատեսում է ավելացնել 13 միլիարդ 810 միլիոն դրամով, իսկ պետական բյուջեի եկամուտները 5 միլիարդ 100 միլիոն դրամով պայմանավորված Արցախի հանրապետությունից ստացվող բյուջետային վարկի գումարի չափը 5 միլիարդ 100 միլիոն դրամով ավելացմամբ։ Փոփոխությունների արդյունքում 2020 թվականի Արցախի հանրապետության պետական բյուջեն կկազմի եկամուտների գծով 126 միլիարդ 49 միլիոն 399.2 հազար դրամ, ծախսերի գծով 134 միլիարդ 650 միլիոն 717.7 հազար դրամ։ Դեֆիցիտը կկազմի 8 միլիարդ 601 միլիոն 318.5 հազար դրամ, որի ֆինանսավորում կիրականացվի ստացվելիք փոխառու միջոցների հաշվին։ Հիմք ընդունելով ներկայացված փոփոխությունների առաջարկությունը կառավարության քննարկման է ներկայացվում կառավարության որոշման հետևյալ նախագիծը։ Հիմք ընդունելով Արցախի հանրապետության բյուջետային համակարգի մասին օրենքի 24-րդ հոդվածը Արցախի հանրապետության կառավարությունը որոշում է հավանություն տալ Արցախի հանրապետության 2020 թվականի պետական բյուջեի մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագծին եւ այն ներկայացնել Արցախի հանրապետության ազգային ժողովի քննարկման։ Արցախի հանրապետության ազգային ժողովում Արցախի հանրապետության 2020 թվականի պետական բյուջեի մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը քննարկելիս Արցախի հանրապետության նախագահի պաշտոնական ներկայացուցիչ նշանակել Արցախի հանրապետության ֆինանսների նախարար Վահրամ Բաղդասարյան։ Շնորհակալություն։ Երևի Բաղդասարյան, ես մի համառոտ կներկայացնեմ իմ կարծիքը, որից հետո արդեն քննարկում։ Գործընկերներ, նշվեց ընդհանուր ուղղությունները, սոցիալական ուղղությունից բացակայուն անվճար կրթություն, տեղյակ եք ոչ միայն 2020-21 թվականի ընդունողներին է ուղղված մեր փոփոխությունը անվճար, այլ նաև պետական համակարգում սովորող Արցախի պետական համալսարանում եւ տեխնոլոգիական համալսարանում մեր այն քաղաքացիները, ովքեր սովորում են այլ կուրսերում, բայց բակալավրիատի հետ կապված։ Զուգահեռ մենք նաև ավելացրել ենք որոշ ուղղություններում պետպատվերի շրջանակներում ընդունվողների ֆինանսավորման հնարավորությունները, բալը սահմանվել է 15 բալից ավել, ովքեր ընդունվել են Հայաստանի Հանրապետության բուհեր բարձր գնահատականներով, այլ ճիշտ 15 բալից ավել, նշվեց, որ էլի ֆինանսավորելու ենք, իհարկե այնտեղ առանձին այլ ֆինանսավորումներ էլ ունենք, սպայական անձնակազմ, ազատամարտիկներ եւ այլն, դրանք եւս ընդգրկվելու են մեր կողմից աջակցության ծրագրերում, բայց բարձրագույն անվճար որակյալ կրթական համակարգ ունենալու մեր ցանկությունները իրականացում են, քանի որ նաեւ ընդունվողների քանակը բավականին քիչ է, այսինքն մենք նաեւ մեծ բազա ունենք միջին մասնագիտական պրոֆտեխուսումնարաններ ընդունողնելու եւ ընտրելու աշխատելու տարբերակը։ Ժամանակին ինչքան շրջանավարտ ունենք, այնքան բացակայուն ուսումնական հաստատություն ընդունողների քանակ ունենք։ Այս տարի տարբերությունը շատ մեծ է։ Կարծեմ 1200 հոգուց մոտ 600 հոգի, այսինքն 50%-ի շրջանակներում են ընդունել բարձրագույն ուսումնական հաստատություն եւ տնտեսությունը եւ միջին մասնագիտական բնակավարը եւս կունենա հնարավորություն։ Առողջապահության բնակավարում սեպտեմբերի 1-ից փոխվելու է համակարգի աշխատողների աշխատավարձը 30-20-15%,
շրջանակներում հունվարի 1-ից մենք արդեն կունենանք հստակ քաղաքականություն, արդեն մի երկու անգամ քննարկել ենք բնակավարի պատասխանատուների հետ եւ կունենանք առաջարկություն շոշափելի բարձրացման անավանդ բժիշկների, որպեսզի մեր խնդիրը որակյալ անվճար սպասարկման հայտ տարբերակ աշխատի եւ արատավոր երևույթներին վերջ տանք։ Ավարտում է ծննդատան շինարարությունը, նշեմ, երբ որ հանրականը տրվում էր Քաղաքաշինարարության նախարարին, մեկ ամսվա ընթացքում գիտենք, որ մեկ ամիսը շատ կարճ ժամանակահատված է, ընդամենը մի քանի օր պետք է նախապատրաստվել, բայց այսօր կարող ենք հայտարարել, որ ավարտված է ներքին հիմնական աշխատանքները, որոշ ֆասադային եւ բարեկարգման աշխատանքներ են մնում իրականացնել, եւ մենք այսօր նաեւ կանդրադառնանք ծննդատան սարքավորումների ձեռքբերման մեր քաղաքականությանը, արագ տեմպով համալրելու ժամանակակից սարքավորումներով, գույքով, ծննդատան տեղափոխության խնդիրը, իսկ արդեն հին շենքը կմտածենք, ելի կքննարկենք իր ճակատագրի արժանանալու։ Էլեկտրոէներգիայի փոխհատուցում այն գյուղերում, որտեղ գազաֆիկացված չէ, հոսանքի գինը դառնալու է քաղաքացիների համար 15 դրամ։ Հաշվարկը այդպես է կատարած։ Նախ ինչու՞, որովհետև եթե տվյալ գյուղում գազաֆիկացված է, քաղաքացիներ ունեն արտոնություն, այսպես ասած, այդ ջերմությունը ստանալու համար ավելի էժան վառելիքի։ 15 դրամ դարձնելով համարյա հավասարեցնում ենք եւ նաեւ այդ փոքր գյուղերի գազաֆիկացման անհրաժեշտությունը կվերանա ապագայում, իսկ մենք հույս ունենք, որ նաեւ հետագայում սուբսիդավորման չափը մնալու է նույնն, այլ ժամանակի ընթացքում պակասելու է, բայց քաղաքացիների համար գինը մնալու է այն, ինչ մենք նշել ենք։ Այսինքն պետք է նաև այդ մարժան կրճատել, ավելացնելով ծավալը սպառման ընդհանուր եւ նաև վերահսկողություն իրականացնելով ծախսերի նկատմամբ, այդ արդեն հանձնաժողովի խնդիրն է։ Որոշ ուղղություններում աշխատավարձների փոփոխություն է կատարվելու, բայց հիմնականում նշվեց առողջապահությունը եւ ուզում եմ նշել նաեւ ոստիկանության բնակավարում, որտեղ շատ ցածր է ոստիկանության աշխատավարձը համեմատած Հայաստանի Հանրապետության եւ այլ ուժայինների հետ, որպեսզի բան չընչի, ինչի միայն ոստիկանությունը շոշափելի բարձրացում է, բայց հավասարեցնում ենք համապատասխան կառույցի աշխատավարձների հետ։ Մենք ունենք լուրջ խնդիր ոստիկանության բնակավարում, ընդհանուր այնքան հաստիկներ կա, իսկ ոստիկանության առջև դրված խնդիրները շատ ավելի են կոնկրետանում, մանավանդ ճանապարհային ոստիկանություն, ընդհանուր վերահսկողություն, համակարգի աշխատողները պետք է ունենան գոնե միջին աշխատավարձի չափ համապատասխանեցնելով ընդհանուր նման ուղղություններին։ Ինչի ենք մենք այդքան մեծ ուշադրություն դարձնում տնտեսությանը, տեսեք 5.5 միլիարդ, 5.5 չէ, կապիտալաշինարարության 2.5 միլիարդ ոռոգման, գյուղատնտեսության առումով, ըստ համաշխարհային բանկի հունիսյան վերլուծության համաշխարհային համախառն ներքինարարությունը 20 թվականին կնվազի 5.2%, Ռուսաստան, տվյալներ են 6, ԱՄՆ 6.1, Եվրամիություն 9.1, զարգացած երկրներ 7%, համարյա բոլոր երկրներում անկում սպասում, այդ թվում Հայաստանում, Վրաստանում, Ադրբեջանում։ Ես համոզված եմ, որ այն քաղաքականությունը, որը մենք այսօր որդեգրում ենք, ավելացնելով կապիտալաշինարարության ծրագիրը, թույլ է տալու վատթարագույն դեպքում պահպանել 19 թվականի տնտեսական ցուցանիշները, իսկ համոզված եմ, որ շատ չնչին տնտեսական աճ արձանագրելու ենք, բայց նախապատրաստում ենք տնտեսությունը մյուս տարի 21 թվականի երկնիշ թիվ տնտեսական աճ ապահովելու առումով։ Եվ ընդհանուր առմամբ համաշխարհային տնտեսության վերջի գոնե 120-130 տարվա պրակտիկայում ճգնաժամային իրավիճակներում հնարավոր է տնտեսությունը արագ վերականգնել, հիմնականում իրականացնելով ենթակառուցվածքային խոշոր պրոյեկտներ։ Ամենամեծ ճգնաժամը ամերիկյան մեծ դեպրեսիան, որ եղել է 30-ական, 20-ական, մինչև 30-ականների վերջը, միակ ճանապարհը եղել է նրանց իրավիճակից դուրս գալու
մեծ պետական ծրագրեր իրականացնել ենթակառուցվածքների ուղղությամբ եւ ամերիկյան շատ հիմնականում փառք բերող որոշ կառույցներ, սկսած Նյու Յորքի այդ բարձրահարքները, Գովերի ջրամբարը եւ այլն կառուցվել են 30-ականներին ճգնաժամի ժամանակ եւ արդարացված է։ Մենք իհարկե Ամերիկայի օրինակի չենք վերցնում, մենք նաեւ մեր փորձ ունենք 2008 թվականին, երբ որ համաշխարհային ճգնաժամի պարագայում մեզ հաջողվել է 2009 թվականին արձանագրել 14% տնտեսական աճ, երբ Հայաստանը ունեցել է 14% տնտեսական անկում։ Հիմնականում շինարարության մուլտիպլիկատիվ էֆեկտը շատ ավելի մեծ է։ Մենք նաև պիտի ֆիքսենք, որ այս տարի գյուղատնտեսության ծանր տարի ենք ունեցել, ունենում արդեն պարզ է, մանավանդ հացահատիկային դաշտավարության բնագավառում, իհարկե պտղի արտադրության առումով ավելացումներ լինելու են, բայց ամբողջությամբ չի ծածկելու այդ բացը, դրա համար ես նշեցի պահպանել տնտեսական ցուցանիշները գոնե 19 թվականի համեմատ, իսկ փորձել գոնե նվազագույն աճ արձանագրել։ Դրա համար տնտեսական այս իրավիճակում սեփական մուտքերի նվազեցում մենք չենք նախատեսել։ Իհարկե հարկայինի պետը համաձայն չի ինձ, բայց տարին կավարտենք, կտեսնենք։ Դա արդեն ինձ համար պարզ է, որտեղ շինարարության այդպիսի ծավալների պարագայում մենք լրացիչ այդ չերիքող մասը մենք ունենալու ենք։ Ինչ խոշոր պրոյեկտներ է նախատեսում։ Նախ պարոն Բաղդասարյան, ավելացնել եւս 1 միլիարդ ծախսերը կապիտալ շինարարության բնագավառում, ես այսօր քաղաքաշինության նախարարի կողմից տրված ծրագրերը իմի եմ բերել եւ 1 միլիարդ կապիտալ շինարարության ծավալը պետք է ավելացնել, ուղղելով այն ծրագրի, որը սկսված է, ես կնշեմ, մյուս կողմից էլ ավելացնել դեֆիցիտը։ Անցնեմ դեֆիցիտին։ Իհարկե, անդիմությունը ունի նպատակ վերահսկելու, քննադատելու կառավարության գործունեությունը եւ շատ հաճախակի թիրախավորում են պետական պարտքը, պետության կողմից ներգրաված ռեսուրսները եւ այլն։ Եթե կա աշխարհում մի պետություն այսօր, որը բյուջեն չի ձևավորում դեֆիցիտով, իսկ ճգնաժամային պայմաններում սարսափելի մեծ դեֆիցիտով չի իրականացնում բյուջետային ծախսերը, ապա մենք կարող ենք քննարկել այդ թեման։ Մանավանդ Արցախի նման տնտեսությունը, որ ունի շատ սահմանափակ հնարավորություններ, շրջափակում, իրացման բառից բուն իմաստով ոչ թե խոչընդոտներ, այլ իրացման հնարավորություններ զրկված իրավիճակ, որտեղ մեր հիմնական վերամշակող գործարանները այսօր ապրանք իրացնելու հնարավորություն չունեն Արցախից դուրս։ Սկսած ալկոհոլային խմիչքներ, վերամշակված պահածոներ եւ այլն։ Դրա համար մեզ համար ոչ թե դեֆիցիտի մեծ լինելն է կամ պետական պարզ ձևավորվելն է, այլ առաջին հերթին նպատակային օգտագործելն է այդ ներգրաված ռեսուրսները եւ երկրորդը այն պետք է լինի կառավարելի։ Այն կառավարելի է, որտեղ մեր կողմից, պետության կողմից վերցված պետական պարտքի սպասարկման առումով խնդիր երբևէ չի եղել, իսկ պետական պարտքը ներգրաված սարսափելի չէ։ Ինչ վերաբերում է բանկերից են վերցրել, բան որտեղից պիտի վերցնենք։ Կա պարտ վերցնելու մի ճանապարհ։ Պարտքը վերցնում են պարտ տվողից։ Ով պարտք է տալիս, նրանից էլ վերցնում են։ Իսկ պարտ վերցնելու կա մի քանի խողովակ, պետական պարտատոմսեր, ուղղակի վարկեր եւ նպատակային վարկեր։ Մենք զրկված ենք նպատակային արտոնյալ վարկեր ստանալու հնարավորություններից, համաշխարհային բանկ, առևտրային միջազգային ֆոնդ ֆինանսական կառույցների կողմից, տարբեր բանկեր կան, ոչ մեկը մեզ չի ֆինանսավորում։ Մեր խողովակը բանկերն են եւ պարտատոմսերն են։ Առաջիկայում ակտիվացնելու ենք պետական պարտատոմսեր թողարկելու աշխատանքը եւ համոզված եմ լինելու է։
բայց այն համախառն ներքին արդյունքի աճի առումով 21 թվականին 10 խաղաղություն լինի, մենք ունենալու ենք մոլորակի ամենաբարձր ցուցանիշներից մեկը, այնինչ ունեցել են գոնե վերջի տարիների ընթացքում, համոզված եղեք, իսկ 20 թվականի ցուցանիշը էլի լինելու է լավագույններից մեկը, աճի ցածր տեմպ կամ գոնե զրոյական, բայց հաստատ Սինգապուրի նման 40% կամ Եվրոպայի նման 9-10% կամ Հայաստանի նման կամ Ադրբեջանի նման տարբեր պետությունների հետ եմ համեմատում եւ համոզված եղեք, որ մեկ շնչաշով համախառն ներքին արդյունքը շատ ավելի մեծ է լինելու տարածաշրջանի մնացած երկրներից, Ադրբեջանից, Վրաստանից, Հայաստանից։ Արտացոլումը պետական բյուջեի ծախսերն են, սկսած սոցիալական ուղղությունում դուրս եկած ներդրումային ծրագրերի եւ ենթակառուցվածքների զարգացման ուղղությամբ։ Հիմա ես ասեմ, ինչ ծրագրեր ենք մենք կատարում։ Իհարկե, քաղաքի նախարարը այսօր որ ցանկը բերել է հանձնարարված աշխատանքները 63-ն են։ Սրանք նոր աշխատանքներ են։ Մարտակերտի շրջան Վաղուած գյուղ տանող ճանապարհի ասֆալտապատում, Խնաբադի տարածքից Ղլժբաղ ջրի ակունքից ոռոգման համակարգերի կառուցում, որը նաև լուծելու է Ասկերան քաղաքի եւ Խնաբադ գյուղի կանոնավոր խմելու ջրի մատակարարման եւ տարածքի ոռոգման։ Քոլատակ գյուղում 22 բնակելի տան կառուցման ավարտում։ Գիտեք, 22 տուն գործի կողմից կառուցել մնացել է կիսատ, ծրագիրը պետք է 263 միլիոն եւս ծախսեն, որպես այդ 22 բնակարանը կառուցվի եւ տրամադրվի այն հայրենակիցներին, ովքեր դրա կարիք ունեն։ Ստեփանակերտ քաղաքում բազմաթիվ փողոցներ, Առաջաձոր գյուղ տանող ասֆալտապատում, Խնձորիստան գյուղ տանող ասֆալտապատում։ Ինչ եմ այս գյուղերը նշում, որտեղ միջինից ավելի ճիշտ համեմատաբար ավելի մեծ բնակչություն ունեցող գյուղեր տանող ճանապարհները բոլորը ասֆալտապատվելու են 1-2 տարվա ընթացքում։ Ստեփանակերտ քաղաքի Նաբերեժնա փողոցի ասֆալտապատում, Ասկերան քաղաքի ասֆալտապատում, Ստեփանակերտ Ասկերան տանող ավտոճանապարհի հաշվեք նոր ասֆալտապատում, գիտեք ինչ վիճակ է։ Սկսվում է Ավետարանուց Մադաթաշեն ակնաղբյուր այդ ճանապարհի ասֆալտապատումը, որը մի շարք այլ գյուղերել է մոտ 800 գյուղ, որի օգտվելու են դրանից։ Կատարվել է մի շարք աշխատանքներ, օրինակ, մենք ենք մեր Սարի Ռուշարձանի Ձախակողմյան մայթի բարեկարգում, ինչի ենք դա կատարել, որտեղ մեր հարյուրավոր հայրենակիցներ ամեն օր քայլելով երեխաների հետ միասին գնում են, բարձրանում են ու դարձել է զբոսանքի համար վայր, իսկ վիճակը գիտեք ոնց է, այսօր շատ ավելի հարմարավետ, իսկ քաղաքապետին խնդրել եմ, որպեսզի պարոն քաղաքապետ այն արդեն Մաշտոցի հետ կապը էլի հարմարեցնել։ Այնտեղ գալիս է վերջում արդեն հետիոտնի համար խնդիր կա։ Խնդրում եմ այդ նախագիծն էլ ավարտել, որպեսզի կապ լինի։ Շատ լավ, էդ էլ կսկսենք։ Բերքաձոր գյուղ տանող ասֆալտապատում կսկսվի Խնածախ Այգեստան հատվածի ասֆալտապատումը, Բերթաշեն տանող ճանապարհ Աշան Նորշեն գյուղերը աշխատանք սկսված է ակտիվ տեմպով, Վարդենիս Մարտակերտ ճանապարհից Քարվաճար քաղաք տանող ասֆալտապատումն է սկսված, Հաթերք ակնաղբյուր այդ հատվածում շարունակում են աշխատանքները, Հաթերքի լրացուցիչ մեծ ֆինանսավորում, մշտական կանոնավոր ջուր ունենալու խնդիրը, Նորագյուղի ասֆալտապատում, Քերթ Հիրհեր տանող ճանապարհների ասֆալտապատում, Կարմիր շուկա Թաղավարտ հատվածի մի հատվածի ասֆալտապատում, իսկ մնացածը սալապատում, որտեղ թեփությունը շատ մեծ է, ասֆալտի համար խնդիր կա։ Ծակուրի ուխտակնաղբյուր հատվածի ասֆալտապատման աշխատանքներն են սկսված, Տոմի հատվածը, սկսվելու է Աչափնյակ թաղամասի կոյուղագծի աշխատանքը եւ ավարտելուց հետո ասֆալտապատումը, այսինքն 3 տարվա ընթացքում մենք պետք է Ստեփանակերտ քաղաքում ամբողջ մեր փողոցները ասֆալտապատենք։ Եվ շարունակ, այդ մի մասը նշել եմ, մի մասը չեմ նշել։ Մենք ունենք մի խնդիր, որում թերացել ենք, ուզում եմ վարչակազմի ղեկավարներին, տարածքային զարգացման նախարարին եւ քաղաքաշինությանը մեր բազմազավակների ընտանիքների բնակարանային խնդրի լուծման աշխատանքում թերանում ենք։
կարծեմ 350 ընտանիք սպասում է բնակարանի կառուցման, բայց ինչ-ինչ պատճառներով աշխատանքները չի սկսվում։ Հանրահարական սեպտեմբերի 1-ից պետք է ամբողջությամբ անհրաժեշտ փաստաթղթեր լինի, որի մի մասը կսկսենք այս տարի, մյուս մասը մյուս տարի, բայց գոնե ցանկում ընդգրկված մեր հայրենակիցները պետք է ամբողջությամբ 22 թվականին լուծված լինի այդ խնդիրը, իսկ արդեն այս տարի, մյուս տարի ավելանալու են նոր բազմազավակներ, որոնք կարգով մենք պետք է նախատեսենք։ Տասնյակ բարձրահարկ շենքերի տանիքների աշխատանքներ սկսված են ընթացքում Ստեփանակերտ քաղաքում։ Այսինքն այս ամեն իրականացնելով նախ մենք ոչ միայն տնտեսական այդ ցուցանիշն են կարողանալու ապահովենք, այլ լուծում ենք մեր երկրի համար անհրաժեշտ խնդիրները մանավանդ բնակության համար։ Շարունակում է խմելու ջուր, ծրագրի շրջանակներում անհրաժեշտ աշխատանքները, ավելացվում են գումարները սալապատման ուղղությամբ, տարեկան ավելի քան 300,000 քառակուսի մետր պետք է սալապատում իրականացվի գյուղերում, շինանյութերի տրամադրման ծավալներն են ավելացվելու եւ մեր հիմնական մայրուղիներ, փոսորակային աշխատանքներ, օրինակ Ստեփանակերտ Կարմիր շուկա նայում եք, տեսնում եք, դա փոսորակային չէ, դա հաշվի կապիտալ նորոգման աշխատանքներ են եւ հիմնական մայրուղիները այդ աշխատանքները պիտի կատարեն։ Կա կատարված ասֆալտ, որ վերջի 15 տարում որևէ վերանորոգում չեն կատարել, հիմա դրանք ավելի մեծ ռեսուրսներ են պահանջում։ Այսինքն սրանքային հիմնա եւ նաեւ այո 3 միլիոնը բնակարաններ կառուցելու առումով գյուղերում սեպտեմբերի 1-ից կդարձնենք 5 միլիոն։ Սրանքային ծրագրերն են, որոնք շոշափելի ազդեցություն են թողնելու ոչ միայն տնտեսական, սոցիալ-տնտեսական, այլ հանրության սոցիալական վիճակի վրա։ Իսկ ամենախոշոր պրոյեկտը, ես կանվանեմ երևի դարի պրոյեկտ, դա արդեն սկսված է արագ տեմպով, Սարսանգի ջրերի տեղափոխումը, նախկինում գրված էր Աչափնյա ջրանցք, բայց հիմի տեղափոխում Աչափնյա ջրանցք այլ նոր խողովակաշար է, որի այդ ջրային ռեսուրսները հասանելի են դառնալու նաև Բերդաշենի ենթաշրջանի հողատերերի համար։ Պրոյեկտը կարծեմ մոտ 80 կիլոմետր երևի չի ընդհանուր ջրամեսիկի։ 80 կիլոմետր խողովակաշարով, եթե նախկինում 4 խորանարդ մետր ջուր էինք նախատեսում, բաց ջրանցքով տեղափոխելու, այսօր ավելի քան 6 խորանարդ մետր, այն հնարավորություն է տալու Խաչենի ջրամբարը միշտ ունենալ լցված վիճակում ամբողջությամբ, այդ ջուրը հնարավորություն է տալու ոչ միայն ջրանցքից ներքև, այլ ջրանցքից վերև տարածքները, որ նախկինում ոռոգում էր այլ եղանակով, ունենալ ինքնահոս ոռոգում։ Շատ հետաքրքիր պրոյեկտ է եւ ժամկետը ռեկորդային կարճ ենք սահմանել։ 1 տարի 6 ամիս առավելագույնը։ Արժեքը վերջնականապես հաշված չէ, ընթացքում է զուգահեռ կատարում ենք, արդեն սկսված են բանակցություններ Հայաստանում խողովակ արտադրող ընկերությունների հետ, դրսի հետ, որտեղ այդքան խողովակ հնարավոր չէ 1, 2, 3 կամ 5 կազմակերպություն ապահովեն, մատակարարեն, բայց այն, որ այդ ծրագրի շրջանում ունենալու ենք Մարտակերտի, Ասկերանի եւ Մարտունու շրջանում առնվազն 30,000 հեկտար կանոնավոր ոռոգովի տարածք, ինքնահոս, այդ հարցում ես համոզված եմ եւ դա մեզ համար իրական նոր Արցախ ենք ունենալու։ Նոր Արցախ, որովհետեւ ունենալ այդքան ոռոգովի տարածք, կանոնավոր ոռոգովի տարածք, որի այդ տարածքների մի մասը այսօր չի մշակում, մի մասը մշակում է ամեն տարի, արձանագրում շատ ցածր բերք, եթե ոռոգվում է հաստատ ոռոգումը կանոնավոր չի լինում, առավոտից իրիկուն դժգոհություններ այդ հողամշակների մոտ, ջուրը չի տրվում, ուշացում է տրվում, չգիտեմ, տարբեր միջնորդություններ հաշվի առնելով են տրամադրվում, հաստատ մի տարի հետո մենք ենք խնդրելու մեր ջրօգտագործողներին, որպեսզի ջրեն, իսկ այն հողատարածքները, որոնք չի մշակում, իսկ այդ տարածքում մի քանի հազար հեկտար այսօր չի մշակում, դրանք եւս կդառնան մշակովի։ Իսկ ամենակարևորը արժեքային կուլտուրաներով են դրանք իրականացվելու։ Սա է այն հիմնական խնդիրներն ու բնական
Արտոնաշինության հետ կապված ընթացքը գնում է արագ տեմպով, բայց այս փուլում ներդրումային ռեսուրսների հաշվին եւ յուրաքանչյուր ընտանիք առանձին բնակարան այդ կարգախոսը իրականացվելու է։ Այսօր օրինակ նակում եմ ունեցել իմ մոտ Ստեփանակերտ քաղաքի Ալեք Մանուկյանյան բարձրահարկ շենքերի բնակիչների մի մասի հետ, գիտեք վտարային շենք է, 33 ընտանիք, շենքը չգիտենք փլվում է, թե չի փլվում, պետք է լուծում տանք, ժամկետը տրված է քաղաքի նախարարին եւ քաղաքապետարանին, կարճ ժամանակում ընտանիքները տեղափոխել, ուսումնասիրել խորը, տեսնենք եթե հնարավոր է վերանորոգենք, ավելի ճիշտ ամրացնենք, վերանորոգում չի, ամրացնենք եւ հետո վերանորոգելով հնարավորություն տանք այդ ընտանիքներին վերադառնալու, եթե չէ, ստիպված պետք է լինենք քանդենք եւ այլն։ Սրանք այն ծրագրերն են, որոնք հիմնականում արտացոլված են պետական բյուջեի ծախսային հոդվածներով եւ որոնք ապահովելու են այդ աշխատանքները, որ ես նշել եմ։ Հիմա քննարկենք, որից հետո էլի ես ասելիքներ ունեմ հանրությանը մտահոգող խնդիրների եւ ընդհանուր առմամբ մեր երկրի մասով։ Խնդրեմ գործընկերներին, ինչ հարցեր, առաջարկություններ պետական բյուջեի նախագծի հետ կապված կան, չկան, կողմենք, պարոն Բաղդասյան, հաջողություն եմ մաղթում, մենակ պարոն Բաղոնցներ ձեր մոտ իսկ թվում է կապահովեն ակտիվ քննարկում ազգային ժողովում եւ քննարկմանը ես էլ եմ մասնակցելու, որպեսզի ներկայացնենք այդ ընթացքը։ Հիմի եթե այդ հարցի հետ կապված բան չկա, ես շարունակեմ հարցերը։ Չկան։ Ներքաղաքական իրավիճակի հետ կապված իհարկե երկար ժամանակ չի ուզում անդրադառնալ այդ խնդիրներին, բայց օր-օրի զգում եմ տարբեր ուժերի, տարբեր կենտրոնների կողմից խաթարելու մեր երկրում ձևավորված այս աշխատանքային մթնոլորտը, որը ապահովելու է նշված հաջողությունները եւ որը նաեւ ապահովելու է մեր առաջին հերթին մարդունակության աստիճանի բարձրացման, անվտանգության։ Մենք չեմ բավարարվել այս ընթացքում միայն սոցիալ-տնտեսական խնդիրներով, բանակի հետ կապված բազմաթիվ քննարկումներ ենք ունեցել Հայաստանի իշխանությունների հետ եւ այդ ներդաշնակ աշխատանքը թույլ է տալու առաջին հերթին բարձրացնել մարդունակության աստիճանը։ Իհարկե մի քանի քննարկում եղել է եւ առանց փակագծի բացելու առաջիկայում շատ ավելի մեծ աշխատանքներ ուղղվելու բանակի մարդունակության աստիճանի ուղղությամբ։ Իհարկե մենք եւս այլ աշխատանքներ կատարել ենք առաջին հերթին ուժային կառույցներին, հանձնարարվել է բոլոր ծառայողներին պատրաստել արտակարգ իրավիճակներում, ավելի ճիշտ պատերազմական գործողությունների ընթացքում իրականացնել ոչ թե սովորական ֆունկցիան, խոսքս վերաբերում է ազգային անվտանգության, ոստիկանության, փրկարարծառայության, այլ պաշտպանել սահմանը։ Եվ այդ ուղղությամբ աշխատանք կատարում ենք։ Մենք լուրջ ուշադրություն ենք դարձնելու մոբիլիզացիոն մեր ռեսուրսների արդյունավետ օգտագործման ուղղությամբ։ 16 թվականի ապրիլյան օրերից հետո մեզ ամենաշատ քննադատել են այդ մոբիլիզացիոն ռեսուրսների ոչ ճիշտ, ոչ օբյեկտիվ իրականացնելու առումով, բառը այդպես օգտագործեմ։ Մենք վերանայում ենք ազգային անվտանգության, ոստիկանության, Պահեստային ռեզերվային ուժբանը մոբիլիզացիոն ռեսուրսները եւ հիմնականում դրանք ուղղվելու են բանակի շարքերը համալրելու ուղղությամբ, այդ թվում ես նշեցի այդ կառույցների հիմնական մեր ծառայողների խնդիրը լինելու է աջակցությունը պաշտպանության բանակին։ Եվ վարժանքներ արդեն սկսել են եւ սկսած պետական պահպանության ծառայությունից, այդ որ ասում ենք թիկնապահներից դուրս եկած, չգիտեմ, հատուկ ստորաբաժանումների խնդիրը լինելու է առաջին հերթին օգնել բանակին մարտական խնդիրներ լուծելու ուղղությամբ։ Սա այդ նույն տրամաբանության շրջանակներում է։ Հայաստանի իշխանությունների հետ քննարկել ենք եւ այս դեֆիցիտի այս փուլում հիմնական ռեսուրսները արտոնյալ տրամադրվելու են նրանց կողմից, մի մասը շատ արտոնյալ
չենք վերականգնելու, մի մասը վերականգնելու է այն գրաֆիկով, որը շատ մեծ համար ձեռնտու է, սա արդյունք է համերաշխ ներդաշնակ աշխատանքի։ Քաղաքական խնդրի հետ կապված նորից ուզում եմ անդրադառնալ մութ ուժերին, մի փնտրեք դավադրություն։ Ինչի եմ ասում մութ ուժերին, որովհետև չգիտեմ նպատակը որն է, կասկածի տակ դնել Հայաստանի իշխանությունների եւ Ղարաբաղի իշխանությունների գործունեությունը արտաքին քաղաքական բնագավառում։ Երբևէ Հայաստանի եւ Արցախի իշխանությունների տեսակետներում այսքան ներդաշնակություն չի եղել, եթե կասկածողներ կլինեն, կբացեն փակագծեր հետագայում, բայց դրա անհրաժեշտությունը չկա, եւ երբևէ այսքան խիստ եւ Արցախի եւ արցախցիների շահերը տեսակետներում պահպանված կամ պաշտպանված չեն եղել։ Չանդրադառնանք 94 թվականից մինչև 18 թվականը քննարկվող փաստաթղթերին։ Շատ ավելի կոշտ, շատ ավելի խիստ, բայց շատ ավելի իրատեսական։ Եվ երբևէ մենք այսքան ստարտային, իհարկե կարող ենք ասել ստարտային չէ, մի մաս ասում է հետ են գնում, մի մաս ասում է շարունակում են, ես կասեմ, որ ստարտային իրավիճակ դրական մենք չենք ունեցել։ Որևէ մեկը որևէ չկայացած կամ չքննարկված փաստաթուղթ թող մատնացույց չանի։ Գոնե տեղյակ եմ, ինչ են քննարկում արտաքին գործերի նախարարները եւ Հայաստանի արտաքին գործերի նախարարը իր բոլոր քննարկումներից հետո ոչ միայն տեղեկացնում է իր գործընկերին, իր գոլեգային, այլ կոնկրետ հանդիպում է ունեցել ինձ հետ ներկայացրել է վարչապետը մանավանդ եւ մեր քննարկող փաստաթղթերում ավելի փաստաթուղթ չկա, այդ թեմաներին տեղյակ ենք։ Ներքաղաքական իրավիճակին այսօր ստեղծված է շատ աշխատանքային մթնոլորտ եւ որևէ մեկը չփորձի դավադրություններ կամ ուզում եմ նշել նաեւ փորձել խառնել, զբաղվել խառնակցությամբ մեր ներքին միասնության առումով։ Ունենք կայուն մեծամասնություն ազգային ժողովում ձևավորված հուշագրի շրջանակներում, ունենք քաղաքական դեմքեր, որոնք քաղաքական մեծ կշիռ դիրք ունեն, զբաղեցնում են կառավարության կազմում իրենց դերը տեղը, եւ մեր նպատակն է մարտունակության աստիճանի բարձրացում, սոցիալ-տնտեսական զարգացման դինամիկա։ Ինչ վերաբերում է ամենաշատ արծարծվող անվտանգության խորհրդի աշխատակազմի գործունեությանը։ Անվտանգության խորհուրդը իրականացնում է, կատարում է այն հանձնարարականները, որը տրվում է իմ կողմից։ Մի շարք հանձնարարականներ տրվել են, մի շարք տրվելու են, սկսած առողջապահություն, դեղեր, ծառայություններ, ատկատներ, ուսումնասիրելու եւ ներկայացնելու նախագահին իրավիճակը, վտեկի հետ կապված եւ այլն, շինարարությունում գնագոյացման հետ կապված, որտեղ ամենամեծ կոռուպցիոն խնդիրը մեր երկրում հնարավոր է լինի շինարարությունում գնագոյացման ժամանակ։ Այս ուղղությունը պետք է լինի ոչ միայն շինարարության նախարարության, այլ մեր բոլորիս, այդ թվում ֆինանսների նախարարության եւ նաև անվտանգության խորհրդի, քանի որ նման լիազորություններ տրվել են, կանոնադրությունը հաստատված է։ Կա վերահսկողական պետական ծառայություն, որը վերահսկելու է այդ ամենը։ Ձևավորված են խորհրդականների մի ինստիտուտ, որը բոլոր բնագավառներում այլընտրանքային կարծիք ներկայացնելու են ինձ։ Ուզում եմ մի ընդհանրապես նշել, որ շատ է քննարկում խորհրդականների օգնականների քանակը, նշեցի այդ ինստիտուտի աշխատողների քանակը, մեզ պետք է ապահովել տնտեսական աճ, մեզ պետք է ունենալ անվտանգության այնպիսի երաշխավորված համակարգ, որպեսզի իրականացնենք ծրագրերը, որը մենք ներկայացնենք։ Այդ առումով աշխատողների թվականակով չի պայմանավորված լինելու, ավելացրել ենք, թե պակասեցրել ենք այլ ցուցանիշներով։
Իհարկե ընթացքում նաև մենք ոչ թե վերանայելու ենք, ուսումնասիրելու ենք ծախսերի արդյունավետությունը, այդ նույն խնդիրը այսօր դրված է Անվտանգության խորհրդի աշխատակազմի առջև, այո, մանրուքներից է սկսվում, մանրուքներից է ձևավորվում, կամ ավելի ճիշտ փոքր գումարներից է ձևավորվում մեծ գումար։ Ամեն ուղղությունները մենք պետք է խնայենք, ժողովուրդ։ Խնայենք սկսած մեքենաների, պահեստամասերի, վառելիքի, ջրի, թղթի, ներկայացուցչական ծախսերի, ընթացիկ ծախսերի արդյունավետ կամ մրցակցային պայմաններով ծառայության ձեռքբերման եւ այդ բոլորը ուղղել տնտեսությանը եւ սոցիալական ծրագրերի։ Հիմնական կառույցը, որը ստեղծվել է լրացուցիչ դատարանցքային կառավարման եւ զարգացման նախարարությունն է։ Նրանց ովքեր ասում են, որ նոր ինստիտուտներ են ձևավորել, ոչ, հիմնականում դա է, որը եղել է պետնախարարի աշխատակազմի վարչության կարգավիճակով, այսօր նախարարության կարգավիճակ ունի, եւ սահմանադրության համաձայն մենք արդեն ընդհանուր ենք վարչատարածքային, տարածքային եւ նաեւ տեղական ինքնակառավարման բարեփոխումների քաղաքականության առումով, եւ այդ նախարարությունը ոչ միայն ընդերքի կառավարման, այլ նաեւ հիմնական խնդիրն է լինելու այդ բարեփոխումների իրականացում։ Բազմաթիվ ծառայություններ կան, որ չի իրականացում։ Տեղական ինքնակառավարման այդ նոր մոդելը, որը պիտի ներդնենք, պետք է շատ խոր ուսումնասիրի, մանավանդ ծառայությունները, հանրային ծառայություններ որոշ կամ տեղական ինքնակառավարման աշխատանքներ պետք է իրականացնենք։ Սկսած աղբահանությունից դուրս եկած բազմաթիվ այլ ծառայություններ, որը չի կատարում։ Խնդիրը շատ մեծ է դրված։ Եվ նորից ուզում եմ նշել, որ ստեղծված է շատ բարենպաստ աշխատանքային իրավիճակ։ Եվ ուզում եմ խնդրել մեր ընդդիմադիրներին ավելի շատ աշխատեն ծրագրերի արդյունավետության ուղղությամբ, ինչքանով են այդ ծրագրերի արդյունավետ իրականացնում, նրանք էլ կօգնեն ծրագրերի առաջնահերթության ուղղությամբ, այն խնդիրները, որը դրված է պետական կառավարման համակարգի առջև, ինչպես է իրականացվում, չփորձեն ներքին կայունության, արտաքին քաղաքական բնագավառում եւ Հայաստանի հետ մեր հարաբերություններում որևէ մոտ գործունեություն իրականացնել։ Հաջողվելու է մեզ, ուզում եմ դա հայտարարել, իսկ նրանք, ովքեր փորձեն խանգարել, մենք էլ մեր համապատասխան իրավունքներն ենք օգտագործելու։ Բացի դրանից, նաև ուզում եմ նորից անդրադառնալ իմ գործընկերներին, այն մի քանի սկզբունքները, որը նշվել է, դրվել է ձեր առջև, կարգապահության, առաջին հերթին ձեր, աշխատանքային կոլեկտիվներում նորմալ մթնոլորտ ունենալու, ենթականների նկատմամբ շատ ավելի բարյացկամ մարդկային վերաբերմունք ունենալու։ Իհարկե սա ամոթ է, որ այստեղ ներկայացում է, բայց շատ հաճախակի ես լսում եմ դժգոհություններ կոլեկտիվներից, ոչ միայն առաջին դեմքից, այլ համապատասխան կառույցներից, եւ այդ վերաբերմունքը բոլորի մոտ պետք է լինի։ Ուզում եմ հատուկ անդրադառնալ վարչակազմի ղեկավարներին։ Վարչակազմի ղեկավարի ֆունկցիաները գորգորալը չի, բարկանալը չի, մատ թափահարելը չի, մեկ նման արձագանքներ եւս տանում եմ։ Այն վարչակազմի ղեկավարը կամ ընդհանուր առմամբ այն պաշտոնյան, որը այդ սկզբունքներից դուրս գա, րոպեների ընթացքում կամ լինելու է որոշում ազատման, հրաման ազատման կամ եւ դիմումի համաձայն։ Ունեցել եք դեպքեր, շարունակելու ենք ունենալ դեպքեր։ Ես ուզում եմ, որ այս սկզբունքները բոլորը կատարեք։ Բոլորի աշխատանքը մանրադիտակի տակ է։ Ոչ միայն իմ, այլ նաև ժողովրդի կողմից։ Բոլոր խախտումների կամ ոչ բավարար վերաբերմունքի առումով միանգամից արձագանք ստանում ենք։ Դրա համար եկեք միասին իրականացնենք այն ծրագիրը, այս հավակնոտ ծրագիրը, նախագահի ծրագիրը, որը
համոզված եմ կյանքի կոչելու դեպքում հնարավորություն է տալու շեշտակի բարելավել սոցիալական վիճակը մեր հայրենակիցների, ունենալ զարգացած ենթակառուցվածք, որը նպաստելու է տնտեսության շատ ավելի ակտիվ աճի եւ իրականացնել այդ խոշոր պրոյեկտները, որը ես նշել եմ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել եւ նաեւ ուզում եմ այս բոլոր հորդորներս հաշվի առնել եւ ձեզ եւ անդիմությանը եւ քաղաքական այն գործիչներին, ովքեր շատ ակտիվ էին այս ընթացքում։ Իսկ սեպտեմբերի 2-ին 100 օրվա առումով հնարավորություն կունենամ հաշվետվություն ներկայացնել արդեն կատարված աշխատանքի մասով։ Իսկ ծննդատան հետ կապված առանձին խորհրդակցություն կանենք Տիկին Հակոբյանյան։